Պատկերացրեք, գտնվում եք մեքենայի ղեկին։ Մեքենայում են ձեր կինը, ձեր երեխան, ձեր ծնողները, ինչ-որ մի առիթից, օրինակ, տուն եք գնում։ Մեկ էլ դիմացի մեքենայից ինչ-որ մի ստահակ տեռորիստ սկսում է շաղ տալ այս աստղիկները, որոնք ակը ոչ թե ուղղակի ծակում են, այլ պատռում են։ Պատկերացրեք, դուք դա տեսնում եք ու փորձում եք մեքենան փախցնել, չգիտեմ, ինչ-որ կտրուկ շրջադարձ անել, կտրուկ աջ կամ ձախ թեքել։ Կողքից էլ է ինչ-որ մեկը դա տենում, կողքի շարքով ընթացող, ու ինքն էլ է նույն գործողությունը փորձում անում։ Երթևեկում եք, օրինակ, թույլատրելի 60 արագությամբ։ Ինչ տեղի կունենա, ասես։ Ակնհայտ է, որ վթար տեղի կունենա։ Չի բացառվում, որ վթարն ունենա ողբերգական հետևանք, որտեղ գուցե պրոտիվից էլ ինչ-որ մեկը այդ նույն գործողությունը անի։ Հենց սա էին փորձում անել տեռորիստ տերտերն ու իր աջակիցները, հենց այս աստղիկները փողոցում շաղ տալն էին քննարկում իրենց զապիսների մեջ։ Էլ չեմ խոսում այն մասին, որ ուղղակի պատկերացրեք, որ ձեր հարազատը, ձեր կինը, ձեր մայրը ավտոբուսում է, ու ինչ-որ մեկը ավտոբուսի վրա վառվող յուղ ա լցնում։ Յուղ ա լցնում ու հետո պաժառ ա։ Էս ա տեռորիստների էությունը։ Էս էր ծրագրված տեռորիզմը։ Սա է։